Բարևձեզ, Սիվիլնետի այսօրվա զրուցակիցն է Հայաստանի Հանրապետության Արտարադատության նախարար Արփին Օրենսյանը, բարևձեզ։ Բարևձեզ։ Տիկին Օվանեսյան, այս տարվա օգոստոսին կառավարության նիստերից մեկի ժամանակ դուք հայտարարեցիք պաշտոնյաների ապօրինի հարստացումը քերականացնող օրենսդրական փաթեթի աշխատանքների մեկնարկի մասին, երեք էլ Կարեն Կարապետյանը հայտարարեց, հանձնարարականներ տվեց այդ ուղղությամբ, խնդրում եք նշել, թե որն է այն մեխը, որի շուրջ կառուցվել է օրենսդրական փաթեթը։ Օրենսդրական փաթեթը կառուցվելու է հետևյալ գաղափարի շուրջ, որ պիտի քրեականացվի այն երևույթը, երբ պաշտոնատար անձի ակտիվները կամ գույքը աճել է կամ պարտավորությունները նվազել են, եւ այդ աճը կամ նվազումը էականորեն գերազանցում է նրա օրինական եկամուտները, եւ որը ողջամտորեն չի հիմնավորվում։ Այսինքն, սա նշանակում է, որ պետական պաշտոնյան, որը մեր ենթադրյալ, այսպես ասենք, ներկայացվելիք նախագծի տրամաբանությամբ հայտարարագիր ներկայացնող սուբյեկտների շրջանակին է դասվում, իր հայտարարագիրը ներկայացնելիս ներկայացրել է տվյալներ, ձեռք է բերել գույք կամ ուներ պարտավորություններ եւ այլևս չունի այդ պարտավորությունները, որոնք ցույց է տալիս, որ էականորեն կա անհամաչափություն նրա ներկայացրածի եւ իր կողմից կրկին հայտարարագրված իր օրինական եկամուտների միջև։ Եվ կառավարությունն իր ծրագրում, որը հաստատվեց ազգային ժողովի կողմից ընդամենը օրեր առաջ, ըստ էության ապօրինի հարստացման քրեականացումը համարել է ամենակարճաժամկետ ծրագրերից մեկը, եւ այն արտացոլված էր թե ծրագրում, եւ թե նաեւ կառավարության ղեկավարի հանձնարարականներում։ Գաղտնիք չէ, որ բարձրաստիճան պաշտոնյաներն իրենց եկամուտների մի մասը ստանում են նվիրատվությունների, փոխառությունների միջոցով։ Այս դաշտը ինչպես է կարգավորվելու, երեկ Կարեն Կարապետյանը խոսում էր կանխիկ փոխանցումները վերացնելու մասին։ Առհասարակ, եթե թույլ տաք, ես մի փոքր, այսպես ավելի մանրամասն ներկայացնեմ ընդհանրապես այս հանցակազմի գաղափարախոսությունը եւ նաեւ հանցակազմի պարտադիր ատրիբուտներ համարվող որոշակի օրինագծերի ներկայացումը, որոնք, ինչպես դուք իրավացիորեն նշեցիք, երեք իր խոսքում անդրադարձավ վարչապետ Կարեն Կարապետյանը։ Խնդիրն այն է, որ ընդհանրապես ապօրինի հարստացումը, որը նախատեսված է նաև ՄԱԿ-ի կոռուպցիայի դեմ կոնվենցիայի 20-րդ հոդվածով, որը Հայաստանի Հանրապետությունը վավերացրել է, առհասարակ համարվում է հետևանքային հանցակազմ, երբ երկրում առաջանում են խնդիրներ չակերտներում, հա, խնդիրներ, որոշակի առումով բավարար չէ կամ գնահատվում է ոչ բավարար կոռուպցիայի դեմ պայքարի մակարդակը այնպիսի այլ հանցակազմերի միջոցով, ինչպիսիք են ուրեմն կաշարք վերցնելը, չգիտեմ, այլ հանցագործություններ, հա, եւ այդ շրջանակներում անհրաժեշտություն է առաջանում գնահատական տալ այլևս ոչ թե կատարված գործողությանը պաշտոնատար անձի, հա, ուշադրություն խնդրում եմ դարձրեք, այլ այն վիճակին, որը ինքը այդ ենթադրյալ գործողության արդյունքում ունի։ Եթե օրինակ ապացուցված չէ, որ ինքը կաշարք է վերցրել, որևէ ձևով դա չի երևում, բայց իր մոտ արդեն վիճակը այնպիսին է, ստատիկ վիճակ այնպիսին է, որ ինքը հայտարարագրում է, որ կան էականորեն գույքի ավելացում, պարտավորությունների մարում, բայց օրինական եկամուտները որևէ կերպ համադրելի չեն այդ ամենի հետ։ Հիմա այդ ամենը, այսինքն ինչպես ներկայացնել հայտարարագրում այդ ամենը, դրանք տարբեր եղանակներով կարող են լինել։ Վարչապետը նշեց ամենատարածված եղանակներից երկուսը՝ նվիրատվությունները եւ փոխառությունները։ Երբ ընդհանրապես ապօրինի հարստացումը, եթե ազգային ժողովը իր հավանությունը տա եւ քրեականացվի, ինքնին ապօրինի հարստացումը միայնակ որպես հանցակազմ, ինքը չի կարող շատ արդյունավետ աշխատել, եթե, ինչպես իմ խոսքում նախապես նշեցի, ատրիբուտ հանդիսացող որոշ այլ քայլեր չկատարվեն։ Դրանցից մեկը կանխիկ գործառնությունների սահմանափակումն է։ Տեսեք, երբ որ մենք խոսում ենք փոխառության մասին, ես չեմ ուզում դեռ գնահատական հնչեցնել, կեղծ թե ոչ կեղծ, հա, երբ որ մենք խոսում ենք փոխառության մասին, ինչի մասին ենք խոսում։ Պաշտոնատար անձը ինչ որ մեկին ենթադրաբար գումար է պարտքով տվել եւ ենթադրաբար այդ գումարը վերադառնում է իրեն։ Որևէ մեկը, երբ այդ փոխանցման մեխանիզմը աշխատում է կանխիկ, որևէ մեկը սկզբունքորեն չի կարող կամ շատ բարդ կերպով կարող է ապացուցել, որ իրականում նախ պաշտոնատար անձը տվել է այդ չափով գումար եւ հիմա էլ հետ է ստանում։ Արդյոք կա այդտեղ անօրինական շրջանառություն, թե ոչ։ Եթե կանխիկ շրջանառության կամ կանխիկ սահմանափակման մասին է խոսքը,
Ես դեպքում կա ուրեմն կանխիկի կատարվում, այդտեղ խնդիր կա, բայց եթե կանխիկի գործառնությունները սահմանափակվում են, սա դառնում է շատ հեշտ վերահսկելի. Խնդիրները ավելի նվազում են։ Դրա համար պատահական չէր, որ նշվեց, որ ապօրինի հարստացման հետ զուգահեռ նույն ժամկետներն են ի դեպ նշված։ Կանխի գործառնությունների սահմանափակումը չափազանց կարևոր է այն տեսանկյունից, որ եթե օրինակ այսօր որևէ մեկը, ես օրինակ պաշտոնատար անձն եմ, եւ ձևակերպում եմ իմ հայտարարագրում, որ ես ինչ-որ մեկին եւ այդ ինչ-որ մեկը ի դեպ պաշտոնատար անձ չէ, պարտքով գումար եմ տվել ու հիմա այդ վերադարձը իմ եկամուտների հայտարարագրում ցույց եմ տալիս։ Որևէ մեկը չի կարող, չէ, ապացուցել, եթե կանխիկ գումարի մասին է խոսքը։ Օրինակ դիցուկ այդ 200 000 դոլարը կամ ավելի բարձր գումար կամ ավելի ցածր, կարևոր չէ։ Ես իրականում տվել եմ պարտքով, որ հիմա ինձ վերադառնում է, թե ես որևէ մեկին ոչ մի պարտք էլ չեմ տվել, ընդամենը իմ ապուրինի կաշարքի կամ այլ որևէ եղանակով ձեռք բերված գումարի օրինականացումն է, որը ցույց եմ տալիս վերադարձ ինձ որպես գումար, հա, որ գումար, որ գալիս է որպես եկամուտ, վերադառնում է ինձ իմ այսպես կոչված ճակերտներում տրված փոխառությունը։ Սրա մասին է խոսքը։ Երբ որ կանխիկ է շրջանառությունը, չես կարող հետևել, արդյոք իրականում տեղի է ունեցել այդ փոխանակությունը, թե ոչ։ Երբ որ անկանխիկ է փոխանակությունը, կանխիկ գործառնությունները սահմանափակվում են որոշակի տոկոսից, որոշակի գումարի չափից վերև, ամեն ինչ պիտի կատարվի բանկային փոխանցումների միջոցով։ Իսկ սա նշանակում է, որ երբ որ դու հայտարարագրում ես, որ օրինակ քեզ ինչ-որ մեկը վերադարձրեց քո տված փոխառությունը, քո տված պարտքը, ավելի մատչելի ասեմ, որը դու տվել էիր իրեն, օրինակ, չգիտեմ, կես տարի առաջ, եւ հիմա քեզ է վերադարձնում այդ գումարը, այդ օրինակ 200 000-ը նույն օրինակի վրա բերեմ, շատ պարզ պիտի հստակ երևա 200 000 դոլարը, որի համար օրենքով օրինակ կսահմանվի անկանխիկ շրջանառություն, այնտեղ ցույց ես տվել, որ այդ գումարը դու պարտքով տվել ես, թե ոչ, թե օթից ծակեց այդ 200 000-ը, որտեղից, այս այ է խնդիրը, երբ որ հայտարարագրում եք փոխառություններ կամ նվիրատվություններ եւ պարզ չի դառնում, դա իրականում եղել է, թե ոչ, թե ընդամենը իր ստացած կաշարքի օրինականացումն է տեղի ունենում, որը անապացուցելի է, եթե գործառնությունները բոլորը կատարվում են կանխիկ։ Սա ատրիբուտներից մեկն է ապօրինի հարստացման, բնականաբար, որը արդեն հեշտացնում է նաեւ վարույթն իրականացնող մարմնի գործը, որը պիտի ապացուցի։ Մենք ըստեյության ողջամիտ բեռ ենք տնում իրավապահ մարմնի վրա, ապացուցիր, որ առաջին ինքը ունի ակտիվների աճ, այսինքն գույք է ձեռք բերել, դրամական միջոցներն են ավելացել, արժե թղթեր է ձեռք բերել, ապացուցիր առաջինը դա, որը բացարձակ բարդ չէ, կամ ցույց տուր, որ տեղի ունեցել օրինակ պարտավորությունների մարում, օրինակ ինքը ուներ բանկում 30 միլիոն դրամի ուրեմն վարկ, որը ինքը վերցրել էր, եւ հանկարծ հաջորդ տարում 29 միլիոնը մարվել է։ Էականորեն ուրեմն նվազել է, ճիշտ է, պարտավորությունները նվազել են։ Մի ինչ պիտի անի վարույթն իրականացնող մարմինը, առաջին ապացուցի, որ կա այդ աճը, ակտիվի կամ պարտավորության նվազումը, սա առաջինն է։ Երկրորդ քայլը, որ պիտի անի, պիտի ցույց տա, որ էականորեն գերազանցում կա։ Էականորեն գերազանցումը այսօր օրենքով 5 միլիոն դրամի շեմը գերազանցող գումարն է։ Մինչ այդ մենք ապօրինի հարստացման մեխանիզմի տակ չենք մտնում։ 5 միլիոն դրամի շեմը, եթե գերազանցում է, այսինքն կա այդ ակտիվների աճը, դրանից բարձր է կամ պարտավորությունների նվազումը դրանից բարձր է, պաշտոնատար անձը սա է ապացուցում, եւ երրորդը, որ այդ ամենը անհամադրելի է իր օրինական եկամուտի հետ։ Օրինակ դու հայտարարագրել ես, որ տարեկան ունես 6 միլիոն եկամուտ, տարվա վերջում հայտարարագրել ես, որ ունես գույք ձեռք բերված 30 միլիոնի, ակնհայտորեն տարբերությունը նկատվում է, այսինքն իրավապահ մարմինը ապացուցում է, որ տարբեր աղբյուրներից քո օրինական եկամուտը 6 միլիոն չէ, լավ, 8 միլիոն էր, 10 միլիոն էր օրինակ, բայց ոչ մի կերպ 30 միլիոն չէր։ Կա էական աճը, կա էական գերազանցումը, կա, հարուցվում է քրեական գործ, պաշտոնատար անձի նկատմամբ նրան հարց տալու համար, որտեղից քեզ,
ողջամտորեն կարող ես հիմնավորել, թե ոչ։ Ու իրականում չափազանց կարևոր նշանակություն ունի նաև մի ուրեմն հանգամանք այս առումով, որ վարույթն իրականացնող մարմինը ամեն ինչ չպիտի գցի պաշտոնատար անձի դաշտ, բնականաբար, ինքը որոշակի քայլեր պիտի իրականացնի, ինքը ունենա իր ապացույցները, եւ հետո պաշտոնատար անձին հնարավորություն ընձեռի, պաշտոնատար անձը որպեսի հիմնավորի։ Մենք փակել ենք մյուս ատրիբուտով այս հարցը եւս։ Ինչպես։ Տեսեք, դուք կարող եք հիմա ինձ օրինակ հակադիր հարց տալ, ասել հետեւյալը. պաշտոնատար անձը, երբ որ իրեն կհարցնեն, բա որտեղից քեզ այդ 30 միլիոնը, կասի, վայ, տատիկս ժառանգություն էր թողել մի հատ թանկարժեք զարդ, որի արժեքը 15 միլիոն էր։ Օրինակ, կամ երկու զարդ յուրաքանչյուրը այդքան արժողությամբ։ Հիմա այստեղ խնդիր էր առաջանում։ Բա դու չպիտի ասեիր այդ մասին։ Պիտի ասեիր։ Ահա։ Հիմա գալիս է մյուս փաթեթը, որը առաջին ընթերցման ազգային ժողովի կողմից արդեն հաստատվել է։ Պատասխանատվությունը թերի հայտարարագրման համար կամ կեղծ հայտարարագիր ներկայացնելու համար։ Այսինքն, այսպես թե այնպես պաշտոնատար անձը հայտնվում է մի իրադրության մեջ, որ քրեական օրենսգրքի որևէ հոդված, եթե ինքը ինչ-որ բան թաքցրել է, իր նկատմամբ կիրառելի է դառնում։ Ասեց, վայ, մոռացել էի, կասեն, շատ լավ, բա ինչու՞ չէ իր հայտարարագրում, արդեն մի հոդվածը պատրաստ է։ Կեղծ հայտարարագրման հոդվածի համար, այսինքն կեղծ հայտարարագրման համար կա քրեական պատասխանատվություն։ Դրան գումարում ենք, եթե մյուս հանցակազմը ապացուցվում է, ապօրինի հարստացումը, հա՞, ապօրինի հարստացման համար էլ պատասխանատվության կենթարկվի։ Եթե այդուամենայնիվ կապացուցվի, որ իրոք տատիկից օրինակ ժառանգություն էր ստացել այդ 25 միլիոնանոց կամ 30 միլիոնանոց զարդը, եւ դա իր օրինական եկամուտն է, բայց ինքը դա չէր հայտարարագրել, ինքը ապօրինի հարստացման համար պատասխանատվության չի ենթարկվի, բայց կենթարկվի քրեական պատասխանատվության կեղծ հայտարարագրման համար։ Հա, այստեղ մեկ այլ հարց կա, արդյոք սա չի առաջացնում որոշակի քաղաքական ռիսկ այն շրջանակների համար, ովքեր ընդհանրապես ընդունելու են այս օրենքը, եւ մյուս հարցը, այ արդյոք ընդլայնվելու է հայտարարագիր ներկայացնող պաշտոնյաների թիվը եւ ինչ շրջանակներ այն շոշափում։ Ռիսկ ասելով ում համար նկատի ունեք։ Իշխանության մեն մարդկանց, ովքեր ի վերջո ընդունելու են այս օրենքը։ Ես հարցը պատահական չեմ տալիս, որովհետեւ մեդալը երկու կողմ ունի իրականում։ Եթե դուք ընդհանրապես ձեր խոսքը վերաբերում է առհասարակ այն անձանց, ովքեր ենթադրաբար եկամուտներ ունեին, ապօրինի հարստացել էին եւ այլն, ուրեմն կա շատ կարևոր քրեական իրավունքի սկզբունք։ Որևէ խստացնող կամ անձի վիճակը վատթարացնող օրենք, սա սահմանադրական սկզբունք է։ Հետադարձ ուժ ունենալ չի կարող։ Եվ սա քաղաքական իշխանության կամքը չէ, ոչ էլ քաղաքական իշխանությունը այստեղ ասելիք կամ անելիք ունի։ Էնպես չի, որ եթե քաղաքական իշխանությունը լիներ, օրինակ ոչ թե այսօրվա իշխանությունը, այլ իշխանություն, եւ դա ուրեմն քրեականացներ, կարող էր լուծում այլ լինել, բոլորի վրա կտարածվեր կամ չգիտեմ ինչ։ Ոչ։ Ապօրինի հարստացման քրեականացումը կսկսի գործել այն պահից, երբ կմտնի ուժի մեջ։ Հետադարձ ուժ այն ունենալ չի կարող։ Կա մեդալի երկրորդ կողմը։ Շատ հաճախ, որպես հետևանքային հանցակազմ տարբեր երկրներում, որտեղ սա քրեականացվել է, այս հանցակազմը համարվել է քաղաքական հաշվեհարդարի գործիք տարբեր անձանց նկատմամբ։ Եվ դա է պատճառը, որ այսօր մենք շատ հստակ եւ շատ կոնկրետ ու շատ զգույշ ձևակերպումներ ենք ընտրում, շատ երկարատև քննարկումներ են իրականում տեղի ունենում հենց մասնագիտական դաշտում, սա այստեղ խնդիրը քաղաքական դաշտում չէ, խնդիրը այն է, որ իրավունքը պիտի լինի այնքան հստակ, որպեսզի հիմք չտա քաղաքական տեսանկյունից տարբեր ուրեմն մեկնաբանությունները, եւ կարծում եմ այն տարբերակը, որ կներկայացնենք ազգային ժողով, բավականին ուրեմն այսպես ասենք համալիր կերպով կանդրադառնա այդ հարցերին։ Ձեր հարցի երկրորդ մասին անդրադառնալով հայտարարագիր ներկայացնող անձանց շրջանակին լայնում, սա եւս ինչպես տեսակայով վարչապետի հանձնարարականներից մեկն է, եւ սա եւս անչափ կարեւոր է, որովհետեւ Հայաստանի Հանրապետությունում շատ հաճախ մամուլում եւ ընդհանրապես ոչ միայն մամուլում տարբեր փորձագիտական շրջանակների կողմից հնչում են մտքեր, կարծիքներ, եզրակացություններ կամ առաջարկություններ, որ պաշտոնատար անձինք դա կամ ապօրինի հարստացումը կամ առհասարակ իրենց եկամուտները թաքցնում են ոչ իրենց անձամբ միջոցով կամ դանում են իրենց հարազատների, բարեկապների ու փոխկապակցված անձանց միջոցով։ Ինչ սկզբունքով ենք մենք առաջնորդվել օրինագիծը գրելիս։
Այնտեղ բարձր շեշտադրում կա։ Այն անձինք, ովքեր հանրային ծառայության մասին օրենքի ուժով հայտարարագիր ներկայացնելու պարտականություն ունեն։ Սա նշանակում է, որ դա տարածվում է նաև փոխկապակցված անձանց վրա։ Բայց դրա հաջորդ քայլը պիտի լինի այդ փոխկապակցված անձանց շրջանակի ընդլայնումը, որոնց համար պարտադիր կլինի հայտարարագիր ներկայացնելը։ Այսօր մենք ավելի նեղ շրջանակ ունենք, բայց հենց հաջորդ քայլը, որը պիտի լինի կամ հանձնարարականի էությունը հենց այն էր, որ պիտի ընդլայնվեն։ Այդ անձինք, ովքեր որ փոխկապակցված են պաշտոնատար անձի հետ ու հայտարարագիր են ներկայացնում, դրան շրջանակը պիտի ընդլայնվի։ Ինչու՞։ Մինչև ուր կընդլայնվի եթե։ Սա ամենակարևոր հարցերից մեկն է, որ դուք բարձրացնում եք, եւ այս հարցի պատասխանը, եթե դուք հիմա միանշանակ ինձանից ակնկալելու եք, ուղղակի ազգականների թվարկումով կամ մինչև որ աստիճանի ազգականներ, վերընթաց, վայրընթաց, կողային ազգականներ եւ այլն, ես այդ հարցի պատասխանը այս պահին սպառիչ ձեզ տրամադրել չեմ կարող։ Եվ սա ոչ թե իմ ցանկությունն է կամ իմ մոտեցումը կամ էլ այն, որ այդ շրջանակը չկա, դրա պատասխանը շատ ավելի խորն է։ Իրականում շատ դժվար է տարբեր երկրների փորձը վերլուծելով եւ տարբեր հարաբերությունների պատմություն վերլուծելով շատ դժվար է ասել իրականում մինչեւ որ աստիճան կարելի է պաշտոնատար անձի հետ փոխկապակցել այդ անձանց, մինչեւ որ աստիճանի արյունակցական ազգակցական կապի առկայությունն է, որ պարտադրանք է ստեղծում նաեւ այլ անձանց համար, որովհետեւ ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել, ապօրինի հարստացման համար պատասխանատվության ենթարկվելու է ոչ միայն պաշտոնատար անձը, այլև հայտարարագիր ներկայացնող այն փոխկապակցված անձը, որը ևս իր եկամուտներում չի կարողանա ապացուցել այդ դիսբալանսի առկայությունը։ Այսինքն, եթե օրինակ կինը պաշտոնատար անձի, որը օրենքի ուժով հայտարարագիր ներկայացնող սուբյեկտ է, հա, ինքը պարտավոր է ներկայացնել, այնտեղ եղավ այդ օրինական եկամուտի եւ գույքի անհամաչափությունը, այդ անհամադրելիությունը, ինքն էլ է քրեական պատասխանատվության ենթարկելու զավակը եւ այլն։ Այսինքն, մինչեւ ուր ընդլայնել այս անձանց շրջանակը, սա չափազանց բարդ հարց է, ամենանուրբ հարցերից մեկը, որովհետեւ ես բազմաթիվ առիթներով այս թեմայով խոսելիս ասել եմ, որ կան իրավիճակներ ու կան երևույթներ ու կան դեպքեր, որ մարդիկ ուղղակի իրար հետ կապ չունեն։ Մի անձը ուղղակի պաշտոն է զբաղեցնում, մյուսը իր բարեկամը, եղբայրը կամ չգիտեմ քույրը կամ իր որդին զբաղվում է օրինական բիզնեսով, որի եկամուտները բացարձակապես կապ չունեն պաշտոնատար անձի հետ։ Եվ այս պայմաններում նրանց համար դա լրացուցիչ բեռ է լինել ուշադրության կենտրոնում եւ այլն եւ այլն։ Դրա համար այս հարցերի պատասխանը ստանալու համար մենք իհարկե ունենք նաեւ հանձնարարական հետազոտությունը կավարտվի, կներկայացվի, բայց որ ընդլայնել պետք է այս հարցում մոտեցումը միանշանակ է։ Տիկին Հովանեսյան, Կարեն Կարապետյանը 3 կառավարության լիստում հրահանգեց նաեւ նոր հակակոռուպցիոն խորհրդի սկզբունքներ ու կազմը մշակել, կբացատրեք, արդյոք սա նշանակում է նոր հակակոռուպցիոն խորհրդի ձևավորում եւ ինչ սկզբունքներ չուներ նախորդ խորհուրդը, որ կունենա նորը։ Հանձնարարականի ամբողջ համալիրությունը ենթադրում է երկու բաղադրիչ եւ դա երևում է նաեւ կառավարության ծրագրում։ Խոսքը ոչ այնքան եւ ոչ միայն բացառապես կոռուպցիայի դեմ պայքարի խորհրդի սկզբունքների վերանայումն է կամ ինչպես դուք ձևակերպեցիք նոր կոռուպցիայի դեմ պայքարի խորհուրդ ստեղծելը, այլ երկրում մասնագիտացված հակակոռուպցիոն մարմին ունենալը։ Բազմաթիվ առիթներով նշել եմ, տարբեր երկրներ գնացել են այդ ուղղությամբ։ Մեկ մարմին, երկու մարմին, թե ինչ, սա, ինչպես ասում են, երկիրը ինքը պիտի ընտրի իր ամեն ինչին համահունչ, տարբեր իրավական, քաղաքական եւ այլ մոտեցումներին համապատասխան։ Սկզբունքը մեկն է։ Կոռուպցիայի դեմ պայքարի իրականացնող մարմինը պիտի լինի մասնագիտացված։ Կոռուպցիայի դեմ պայքարի խորհրդի սկզբունքների վերանայումը նշանակում է այնտեղ ձևաչափի փոփոխություն, այս կամ այն պաշտոնատար անձը կարող է այնտեղից դուրս գալ, փոխարենը այլ մարդիկ ընդգրկվեն, բայց դա ինքնին միայնակ հարցի լուծում չէ, ու կոռուպցիայի դեմ պայքարի խորհուրդը այդ մասնագիտացված մարմինը չէ։ Սա ուզում եմ շեշտադրել, որովհետև մենք ունենք օրինակ բարձրաստիճան պաշտոնատար անձանց էթիկայի հանձնաժողով։ Հանձնաժողովը ավանդաբար նայելով տարբեր երկրների փորձ, ինքը համարվում է հակակոռուպցիոն մարմին, բայց մեր երկրում ինք բավականին խնդրահարույց է, որովհետև գործիքակազմ հանձնաժողովը չի ունեցել։ Եվ հիմա խնդիրը նաև հակակոռուպցիոն ինստիտուցիոնալ մոդելի շրջանակներում, մարմնի շրջանակներում այդ հանձնաժողովին գործիքակազմ տրամադրելն է։
Եվ այն դեպքում, երբ ինքը այդ դեպքում ինքը կդառնա աստեղության կանխարգելիչ կամ կրթական մարմինը։ Եվ երկրորդ էտապը մենք ունենք իրավապահ բլոկը։ Իրավապահ մարմինը ևս պիտի լինի մասնագիտացված, զբաղվի կոռուպցիոն հանցագործությունների քննությամբ եւ հասարակությանը հաշվետու լինի եւ իր գործունեությունն էլ գնահատեն առանձին կոռուպցիայի դեմ պայքարի ստանդղակով վերցրած։ Ոչ թե զեկուցի օրինակ հարգելի հասարակություն, հա, տարեվերջին, ես բացահայտել եմ այսքան գողություն, այսքան սպանություն, այսքան խոշտանգում եւ այսքան կաշառք ստանալ կամ կաշառք վերցնել, ոչ։ Հաշվետվողականությունը պիտի լինի սեպարատ, առանձնացված եւ թիրախավորված, որ ինչ եք արել դուք, հարց է ուղում լրագրողը պարզ այդ մարմնին, ինչ եք արել դուք կոռուպցիայի դեմ պայքարի շրջանակներում եւ կոռուպցիոն հանցագործությունների քննության հարցում։ Խնդրում եմ հաշվետվություն, կաշառք ստանալը, կաշառք տալը, չգիտեմ, այլ հանցագործություններ, ապօրինի հարստացում եւ այլն եւ այլն։ Այս շղթայով առանձին հաշվետվություն։ Իսկ այս դեպքերում փորձը ցույց է տալիս, երբ մասնագիտանում են մարմինները, նրանք հաջողում են, որտեվ հանրության հետ հարաբերվելու որակը եւ մակարդակն է փոխվում։ Երկու հիմնական քննադատություն են հնչեցնում, որ լեգալացվում է այստեղության նախկինում ապօրինի հարստացումը, եւ երկրորդը վստահություն չկա այն իրավապահ մարմինների նկատմամբ, որոնք պետք է կանխեն ապօրինի հարստացումը եւ ի վերջո այս խնդիրներին լուծում տան, քանի որ նրանք են հայտարարագիր ներկայացնում, չի բացառում, որ նրանք են կոռուպցիոն ռիսկերի տաշտում։ Այս հենց այս երկրորդ խնդրին ինչպես կպատասխանենք։ Նախ առաջին խնդրին թույլ տվեք անդրադառնալ, որտեվ նախ եւ առաջ մենք բոլորս կամ տարբեր մարդիկ ելնում են տարբեր կանխավարկածներից։ Անդիմախոսները միշտ ելնում են բոլոր եկամուտների ապօրինությունից եւ խոսում են, որ լեգալացվեց, որտեվ սա ընդամենը ենթադրություն է, եւ քանի դեռ քո իրավական համակարգը չունի այս հանցակազմը, դու չես կարող երբևէ խոսել նախ այդ եկամուտների անօրինական լինելու մասին, եթե օրեն ես խոսում եմ ընդամենը ապացուցված հանցագործությունների մասին։ Եթե չկա ապացուցված այլ հանցագործություն, հիմա խոսել այս տեսանկյունից, որ ապօրինի հարստացման քրեականացումը նշանակում է լեգալացնել, այսպես թե այնպես, թույլ տվեք մի բան ասել, եթե մենք ապօրինի հարստացումը չքրեականացնենք այս փուլում, եւ շարունակվի աշխատել այն ուրեմն համակարգը կոռուպցիոն հանցագործությունների ինչպիսին կա, ես ուզում եմ ասել, որ ոչ, այդպիսի նույնիսկ մեկնաբանությունները արդեն ավելորդ կլինեն, ինչ լեգալացման մասին կլինի խոսքը, կամ ինչից հետո, կամ ինչի համար լեգալացման, եթե անձը պատասխանատվության չի ենթարկվել կոռուպցիոն հանցագործության համար, եւ ինքը ունի որոշակի եկամուտներ, այլևս դա որպես արձանագրված փաստ, խոսել, որ ինքը պիտի պատասխանատվության ենթարկվեր, բայց մենք լեգալացրեցինք, դա նվազագույնը, այսպես ասենք, ոչ պրոֆեսիոնալ մոտեցում է։ Ինչ անենք, ապօրինի հարստացումը չքրեականացնենք, այսպես ասենք, որ պահից էլ որ դա քրեականացնենք, միշտ այդ խնդիրը առաջանալու է, իսկ նախորդը, եթե ապացուցվեր, մենք հիմա ինչից ենք ելել, որ հենց քրեականացվի, բոլոր մյուսները պետք է միանգամից լեգալացվեն, կամ ոչ, այդպեսի խնդիր չկա։ Քրեական օրենսգրքում կանոնը այդպիսին է, որ պահին հանցագործությունը կքրեականացնես, այդ պահից սկսած էլ պատասխանատվության կենթարկվի, ու նորից եմ կրկնում, սա քաղաքական իշխանության հետ կապ չունի, սա քաղաքական դաշտում պետք չի դիտարկել, սա պարզ, այսպես, սահմանադրական սկզբունք է, որ աշխարհի բոլոր երկրներում գործում է, ոչ հայերն են հորինել, ոչ էլ Հայաստանում է գործելու առաջին անգամ, ոչ էլ հետո իր գործունեությունը դադարեցնելու է, սա սկզբունք է ու փաստ։ Երկրորդ ձեր հարցին անդրադառնամ, երկրորդ հարցի հետ կապված, այդ հարցադրումը կարևորում եմ ինչի համար, որտեվ ձեր հարցադրման պատասխանի մի մաս ես հնչեցրեցի իմ նախորդ պատասխանում, եթե հակակոռուպցիոն մարմինը մասնագիտացած է լինում հստակ գործառույթներով, հստակ մեխանիզմներով, ուրեմն կարող ենք հույս ունենալ, որ քայլ առ քայլ այն կհաջողի։ Եթե մենք կոլեկտիվ պատասխանատվության, կամ ինչպես սիրում են ասել, կոլեկտիվ անպատասխանատվության գաղափարախոսություն ունենք ֆիքսում, այդ թվում նաև տարբեր հանցագործությունների, հանցակազմերի միջոցով, էլի եմ ասում, եթե անձը իրեն հարցնում ես, ինչպես ես դու աշխատել, եւ իր աշխատանքի գնահատական այն է, թե ինքը քանի հանցագործություն է բացահայտել, ու որևէ մեկը չի հարցնում, բայց դրանից քանի տոկոսներ կոռուպցիոն, իր գնահատականը բավականին պատշաճ է ստացվում։
Եվ ինքը այս պարագայում շատ նորմալ, այսպես ասենք, գնահատանքի կարող է արժանանալ, համենայն դեպս իրավական տեսանկյունից խնդիր չկա։ Բայց այն դեպքում, երբ դու մասնագիտացնում ես, իր առջև դնում ես խնդիր, լինի ինքը կոռուպցիոն սխեմայում ընդգրկված, թե չլինի կոռուպցիոն սխեմայում ընդգրկված, իր առջև մի խնդիր կա, ապացուցել, որ ինքը կոռուպցիոն սխեմայում ընդգրկված չի, իսկ ինչպես ապացուցել։ Դու կարող ես ապացուցել միայն բացառապես քո աշխատանքով, երբ դու հանրային հաշվետվության մեջ կամ ոչ միայն հանրային, այլև առհասարակ, դու կատարում ես գործառույթներ, բացահայտում ես կամ քարոցում ես քրեական գործեր, որոնցով չափելի է լինելու քո աշխատանքի որակը։ Հակառակ դեպքում ցակելու է հարց. Իսկ ինչու՞ չես անում։ Խոսքը վերաբերում է եւ անձնական պատասխանատվության, այստեղ շատ կարևոր է ղեկավարի անձնական նաեւ պատասխանատվության գործոնը եւ մարմնի։ Իսկ ինչ ես դու արել այդ ուղությամբ, իսկ ինչու՞ չես արել։ Միայն այդ ուղությամբ ինչ ես արել, որտեղ գնահատանքի չափանիշը դա է։ Իսկ ես դες հավատացնում եմ, ուսումնասիրելով բոլոր երկրների փորձը, որոնք անցել են այս ուղով, որոնք ստեղծել են մարմիններ, մի ինչ որ փուլում չեն հաջողել, մի ինչ որ փուլից սկսած սկսել են հաջողել, շատ գործոններ են հաշվի առնվել։ Էնպես չի, որ Հայաստանը միակն է այս հարցում կամ Հայաստանում միակ երկիրն է, որտեղ եղել են խնդիրներ կամ բարձրաձայնվում են այդ խնդիրները ամենևին, ոչ։ Ես չեմ էլ ասում, որ մենք ապօրինի հարստացումը քրեականացնելով կամ բոլոր ատրիբուտները քրեականացնելով միանգամից ընդամենը 2 ամիս հետո կամ 3 ամիս հետո կունենանք հրաշալի, այսպես ասենք, անխոցելի իրավապահ համակարգ, փայլուն արձանագրված, ուրեմն, այսպես կամ հարուցված գործեր ու հաջողություններ, բայց ես վստահ եմ, որ մենք կկատարենք լրջագույն քայլ այդ ուղությամբ եւ միասնական ջանքերով, առաջինը, հանրային ջանքերով, պետական մարմինների ջանքերով եւ լավ իրավական բազայով ու դրա շարունակականությամբ մենք կկատարենք աշխատանքի 80-90%-ը։ Գուցե մի փոքր գերագնահատում եմ, բայց հաստատ աշխատանքի 50%-ից բարձրը։ Իսկ սա նշանակում է, մենք շարժվելու ենք ճիշտ ուղությամբ։ Տիկնովանես, ես մի հարց, կարծիքները հնչում նաեւ, որ արժե բարեփոխումների ենթարկել իրավապահ համակարգերը, նոր այսպիսի գործընթաց սկսել։ Ինչպես հարց։ Ինչպես բարեփոխել։ Այո։ Այդ եթե խոսքը վերաբերում է այս հանցակազմի քրեականացմանը, առհասարակ, ինչպես բարեփոխել, ինչին է խոսքը վերաբերում։ Ես բարեփոխման իմ տարբերակն առաջարկեցի, որը վերաբերում է մեր հաջողության բանաձևին այս դեպքում։ Այո, իրավապահ համակարգը պետք է մասնագիտանա կոռուպցիոն հանցագործությունների մասով։ Սա է ցույց տալիս, գոնե ինձ ծանոթ, նվազագույնը ինձ ծանոթ միջազգային փորձը, որ իդեպ խոսքը չի վերաբերում, գիտեք, միայն զարգացած երկրներին, որ ինչպես Հայաստանում ընդունված է տերմինը օգտագործել, հա, եվրոպական երկրներին։ Դրանցից շատերում այս հետևանկային հանցակազմերը չկան։ Արևելյան Եվրոպայի երկրներում, Լատինական Ամերիկայի երկրներում կան։ Եվ որոնք ունեցել են բավականին նման մեզ խնդիրներ։ Եվ այդ երկրների փորձը ցույց է տալիս, նորից եմ կրկնում, սրանք բարեր չեն, անկախություն, հաշվետվողականություն, մասնագիտացվածություն։ Սա է այն չափանիշների եռամիասնությունը, որը պահանջվելու է հակակոռուպցիոն մարմնից։ Համ հակակոռուպցիոն իրավապահ մարմնից, համ էլ այն մարմնից, որը կատարելու է կանխարգելիչ ու կրթական գործառույթը։ Խոսքը վերաբերում է տվյալ դեպքում օրինակ էթիկայի հանձնաժողովին, որ ստուգեց տեսավ խնդիր կա, այսօր ոչինչ չի կարող անել։ Վաղը գործիքակազմ է ունենալու դա անելու։ Այս դեպքերում կհաջողենք հաստատ։ Հասկանալի է, շնորհակալություն Տիկին Հովանիսյան հրավերն ընդունելու համար, մնացեք Սիվիլնետի հետ։